Հայաստանին եւ մեզ լսողներին հավաստիացնեք, որ հայ-ադրբեջանական բանակցությունների սեղանին չկա 300 000 ադրբեջանցու Հայաստան տեղափոխելու հարց։ Ձեզ տեղյակ պահեմ, Խնդրեմ, որ կարճ բան, ես եղել եմ տարբեր շրջաններում եւ Ամասիայի շրջանում, որտեղ եղել են ադրբեջանցիներ, եկել են, նայել են գյուղերը եւ այն անկլավները, որ պետք է տանք, նաեւ դրանց խնդիրներն այս համակարգի մեջ լուծում, դուք կարող եք որպես երկրորդ պաշտոնյա Հայաստանի ժողովրդին հայտարարել, որ օրակարգում այդպիսի հասկացան, կարճ, չկա։ Խնդրեմ։ Պարոն Մանուկյան, ձեզ հարգելով, թեպետ ես մի քանի անգամ դրա մասին խոսել եմ, ես հայտարարում եմ եւս մեկ անգամ, երբևիցե նման խոսակցություն չի եղել։ Ոչ թե չկա, այլ երբևիցե նման խոսակցություն չի եղել։ Չկա որևիցե փաստաթուղթ, որի մեջ դա նույնիսկ քննարկվել է, հետո դուրս է եկել եւ այլ եւ այլ։ Որևիցե նման խոսակցություն հասկանալի է։ չի եղել։ Պարոն Նահապետյան։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։